Andranik Avetisyan, Oryasan Arustangirutyun. Pan Varchapet, duk kich arach nshesik, vor ankakh nayts te vor platformum a varvum banaktsyunere, chi pokhvum himnakan bovandakutyun, aisinkan himnakan harts'e u drutyunere, vor shurch entanumen knarkumnere, mnumen nuyne. Bayts hima menk unenk hetakrkir iravichak, yerp Brussel-e ink'e ir hertin e asum, banaktsyunere chisht klini, vor varvi irents platformum, Moskvan ir hertin, Washington-e ir hertin. Այն որ ինչ որ փաստաթուղթ է ստորագրվելու ինչ որ բովանդակությամբ դրան հորդորում են թե Մոսկվան, թե Բրյուսելը, թե Վաշինգտոնը վերջերս անգամ անձամբ Ալիևն է դա ասել որ պետք է ինչ որ փաստաթուղթ ստորագրվի խնդիրը այն է որ փաստաթուղթը ինչ որ չափով կարելի ասել խորթավոր է եւ հենց դրա պատճառով որոշ քաղաքական ուժեր որ շնդիմադիրներ անգամ պահանջում են ձեզ արգելել որևէ փաստաթուղթ ստորագրելը որպեսզի դա չբերի անդառնալի հետևանքների այդ իսկ պատճառով որպեսզի փարատվի որոշ քաղաքական ուժերի մտահոգություններն ու մտավախությունները կապված թե ինչ փաստաթուղթ է դա ինչ է ինձ ներկայացնում հաշվի առնելով նաև այն որ հանրային ցած ասած բաց դիտում ինչ որ բաներ արդեն հայտնի է ինչ որ բաներ արդեն պաշտոնապես ասվել է Հայաստանի կողմից, պաշտոնապես հայտարարվել է Ադրբեջանի կողմից, հայտարարություններում թե Շառլ Միշելի, թե Պուտինի կան որոշ դրույթներ, որոնք ինչ որ չափով մցնում են պարզություն, բայց թե կոնկրետ ինչ փաստաթուղթ է դա լինելու, դա հիմա խորհրդավոր է։ Կարող եք ինչ որ փակագծեր հնարավորինս, ինչքանով դա հնարավոր է, բացել, որպեսզի ավելի քիչ լինեն մտավախությունները։ Դուք կներեք, բայց բարի մի մասը ճիշտ եք օգտագործում, երկրորդ մասը ճիշտ, ոչ իմ գնահատմամբ իհարկե կներեք, ոչ թե խորհրդավոր է, այլ խորհրդապահական է, նրանք տարբեր բաներ են և դրա նպատակը գաղտնին չի, որպես ապացույց հիշում եք, ազգային ժողովում էլ եղավ այդպիսի քննարկում, որ այդ ինչ գաղտնի թուղթ է, այդ ինչ դավադիր թուղթա, որից հետո ես որոշում կայացրեցի և ընդդիմադիր խմբակցության մեր գործընկերներին, ասցի գնացեք արտաքին գործերի նախարարությունում, ծանոթացեք թղթին, ինչ որ կա։ Եվ, բայց որից հետո դրանից առաջ երկար քննարկում էր, որ այ, էս ինչ գաղտնի չեն թույլ տալիս, որ մենք հաղորդակցվենք այդ թղթի հետ, երբ որ ասցի լավ, շատ լավ, ես որոշում կայացրեցի, ասի գնացեք ծանոթացեք, իրան գնացին, չհրաժարվեցին ծանոթանալ։ Ինչի հրաժարվեցին ծանոթանալ, ոչ մեկի մոտ հարց չի առաջանում, իսկ ինչու հրաժարվեցին ծանոթանալ։ Որտև երբ որ գնային ծանոթանային, այդ դավադրությունների տեսությունը չեն կարողանալու կառուցեին։ Եվ չեն կարողանալու ասեն, վա, այդտեղ սենց դավադիր մի բան կա, երկրորդ դավադիր բանը կա, համեն դեպս Հայաստանի իշխանության, որտև տեսնելու են Հայաստանի առաջարկները, Հայաստանի աշխատանքը, ընդ որում այդ ամեն ինչը հիմա կարծեմ կներեք հաշիվը կորցրել եմ 5-րդ կամ 6-րդ բանն է, տարբերակն է տեքստի, ոչ թե 5-րդ կամ 6-րդ տարբերակը, այլ առաջարկ պատասխան, առաջարկ պատասխան, արդեն 6 շրջափուլ, թե 5 շրջափուլ արդեն անցել են։ Երևալու է, չէ՞, որ Հայաստանը լավ ինչ է ասում։ Եվ ինչ որ Հայաստանը ասում է, Հայաստանի շահերին հակասում է, դավադիր ու դավաճանական է, թե չէ։ Երբ որ գնաս կարդաս, հետո գաս հրապարակային տիրույթում, այնուամենայնիվ ինչքան էլ ընդդիմադիր լինես, ամեն այդ նախադասությունը ասել ես, այդ տեքստը հիշելու ես, դու արդեն գիտես։ Եվ եթե այդպես ասես ու այդպես չի, կստացվի, որ ուղիղ խափում ես։ Եվ հետևաբար մեր ընդդիմադիր գործընկերները չեն գնում ծանոթանան, որպեսզի դա արտահայտելիս ներքին համոզմունքը հանկարծ իրենց որևէ ձևով չտուժի։ Բանակցությունների հետ կապված, ես տեսեք պրոցեսը, որպեսզի ավելի, հա, չէ, խորհրդապահական հետ, ինչու է խորհրդապահական, որովհետև դա թուղթ է, որը ֆիքսված չի, որը պրոցեսի մեջ է, որովհետև հիմա կարելի է մի բան հրապարակել, հիմա ես կարող եմ մի նախադասություն հրապարակել, ասել, որ այնտեղ էս է գրած, և հիմա արտաքին գործերի նախարարներ Ռուսաստանում բանակցում են, և իրենք կարող են ինչ-որ մի հատ կոմպրոմիսի գալ և համաձայնության գալ։ Հիմա, եթե ես զուգահեռ այդ երկու պրոցես տեղի ունենա և ես դա հրապարակեմ,
Ես problemele am ստեղծելու բանակցային գործընթացի համար, ինքս ինձ համար, ձեզ համար, բոլորից համար. Որտեւ հետո ես ոնց բացատրեմ, բայց ես հայտարարեցի, որ տենց մի թեմա կա, որտեւ սկզբունք կա, չէ՞, այո, կան հոդվածներ, որ համաձայնեցված են։ Բայց հոդվածներ էլ կան, որոնք համաձայնեցված չեն, որոնց համաձայնեցում բնականաբար բարդ է, և որոնց համաձայնեցման համար կարող է անհրաժեշտ լինի վերադառնալ համաձայնեցված հոդվածներին, այնտեղ մի նյուանս փոխել, որից հետո այն մյուս հոդվածում համաձայնեցումը տեղի կունենա։ Սա, եթե հույս ունեմ, շատ կոպիտ չի, հնչի, հույս ունեմ, շատ կոպիտ չի, հնչի, բայց պատկերավոր հնչելու համար, այդ նույնն է, թե բանը ենթադրենք չեփած ճաշը փորձես մատուցել։ Դա բոլոր առումներով դա սխալ է, խնդրեմ, եթե… Պարոն Փաշինյան, ես իզուր չնշեցի հենց ընդդիմադիր ուժերի այն նախաձեռնությունը, որով ուզում են ձեզ շտողնել, ինչ-որ փաստաթուղթ ստորագրել, նկատելի է, որ ցավոք մենք ինչ-որ չափով էլ չունենք այն միասնությունը, որ ունեցել ենք 91-ին, 94-ին, 88-ին… Ձեզ թվում է, թե 91-ին ու 94-ին միասնություն ենք ունեցել։ Բայց համանայդեպես ավելի շատ… 93-ին, 92-ին, որ պատերազմ էր, այս դարպասների դիմաց ցույցեր էին տեղի ունենում իշխանության հրաժարականի պահանջով, ով ասում, որ այն ժամանակ միասնական էինք։ Դուք ո՞ր թիվ եք կները։ 94։ 94 թիվ եք։ Այո, միշտ ենց նախկին երանելի ժամանակներ, ես այն ժամանակ լրագրող էի ձեր նման և լուսաբանում էի ցույցերը։ Այս շենքի պատերազմի ժամանակ այս շենքի դիմաց խրտվիլակներ էին վառում եւ այլն եւ այլն, այդ նույն մեղադրանքները կա, դրանից հետո էլ անընդհատ ձեզ չթվա, ձեզ կարող է տարօրինակ ձեզ չթվա, թե հիմա մենք պակաս միասնական ենք, քան երբևէ, բացարձակապես մենք հիմա ավելի միասնական ենք, քան շատ երկար ժամանակ մի պարս քաղաքական իրողության բերումով։ Մենք ունենք իշխանություն, որի ժողովրդի կողմից ընտրված լինելը, որով մեկի մոտ կասկածի տեղիք չի տալիս։ Միասնության ամենակարևոր չափանիշը դա է։ Դա չի նշանակում, որ բոլորս պետք է նույն տեսակետին լինենք, չի կարող այդպիսի բանի լինել, դա շատ վտանգավոր բան է։ Հիմա շարունակեմ, բայց շատ կարևոր բաներ ունեմ ասելու ձեր հարցինի պատասխան։ Հիմա բանակցությունների պրոցեսը, ես ասում եմ, բանակցողները նույնն են, բանակցության բովանդակությունը չի փոխվում։ Հիմա ինչով է տարբերվում, ասենք, Վաշինգտոն, Մոսկվա եւ այլն։ Տարբերվում է մի հետեւյալ հանգամանքով, որ Վաշինգտոնում, Մոսկվայում լսում են բանակցող կողմերին, տեսնում են, թե համաձայնություն չեն կարողանում հասնել կոնկրետ ձևակերպումների կամ հարցերի լուծումների վերաբերյալ, եւ գաղափարներ են առաջարկում։ Ասում ենք, ձեր որ լսեցինք, իսկ կարող է այդ ձեր բանավեճի լուծումը, ասենք, այս ձևակերպումն է, օրինակ տարբերակներից մեկը, եւ այդ առումով իրենք մեկը մյուսին չեն հակասում։ Եվ եթե ուշադրություն դարձրել եք վերջին շրջանում, մի քիչ, այո, ճիշտ եք, աշխարհքաղաքական զարգացումների պրոբլեմների խորացման զուգընթաց, տարբեր երկրներից մենք տարբեր հայտարարություններ ենք լսում, ոչ պոզիտիվ, տարբեր հարթակներում տեղի ունեցող քննարկումների վերաբերյալ։ Հիմա որոշակի շեշտադրումներ են փոխվել, որտեղ ասում են, ցանկացած հարթակ, որը կոգնի նպաստելու, որ կողմերը գան համաձայնության, մենք ողջունում ենք այդ հարթակը։ Այսինքն, սա փոքր նրբություն է, բայց նրբություն է։ Հիմա նախաձեռնությունների վերաբերյալ, օրինակ, արգելել Հայաստանի Հանրապետությանը, կառավարությանը ցանկացած որևէ լուծման, ասենք օրինակ, որ Հայաստանը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչի, դա նշանակում է նույն որոշմամբ հայաստանյան Ադրբեջանին արգելել ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, նույն որոշմամբ։ Ես դրա համար եմ ասում, մենք առանձին մոլորակի վրա չենք ապրում։ Նրանք, ովքեր ասում են, որ մենք պետք է արգելենք
Հայաստանի կառավարությանը, ես հիմա շատ մանրամասներով չեմ բացում, որովհետև այն ամենայնիվ հրապարակային հաղորդակցություն է եւ այստեղ օգուտներին զուգահեռ վնասներ էլ կլինեն, բայց բոլորս հասկանում ենք ինչ եմ ասում, ինչի մասին, ինչ դրբությունների մասին եմ արգելել Հայաստանի Հանրապետության կառավարությանը, ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, նշանակում է արգելել դե ֆակտո փաստացի կամ արգելել Ադրբեջանի կառավարությանը ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը կամ, եթե մի քիչ այլ կերպ ձևակերպենք, հնարավորություն տալ Ադրբեջանին չճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը կամ նպաստել Ադրբեջանի Հայաստանի տարածքային ամբողջականությունը չճանաչելու քաղաքականությանը։ Բացարձակապես նույն բանն է։